Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, հույսով եմ, որ բոլորդ լավ եք սիրելիներս, ինչ ենք պատրաստելու այսօր միասին, որոշեցի միասին պատրաստենք, ոչ թե թխենք, չեք պատրաստում, թխում ենք պուրի հաց, ոնց պետք է թխենք, ոնց պետք է պատրաստենք, այդ բոլորի մասին միասին կծանոթանանք սիրելիներս, դե գնացինք։ Սիրելի հետևորդներ, առաջի հերթին ալյուրը մաղում ենք։ Ասում են ալյուրը, որ աղում ես, մեծ նշանակություն է տալիս խմորի։ Ես հետո կխոսանք, մաղ եմ պրծնում, հետո կխոսանք։ Սերի հետևորդներ, վերջինն է, որ մաղում եմ։ Որ ասեմ, մեջը զիբիլ կա, ինչ-որ մի գունդ կա, ոչ շիվաներ չկա, մաքուր ալյուր է, ուղղակի ալյուրը թարմանում է, շնչում է, այդպես են ասում, ես էլ լսելով եմ ասում սիրելիներս։ Հիմա այս ալյուրը 1 կիլոգրամ 100 քանի գրամ էր, հիմա ես պետք է սրանից կշռեմ վերցնեմ, որ մնա 1 կիլոգրամ ճիշտ որոշում կատարենք։ Սրանով վերցնեմ։ Քիչ շատ եղավ։ Մոտավորապես 100 չգիտեմ քանի գրամ էր, ոչինչ, մի քիչ էս կողմ, մի քիչ այն կողմ չի խանգարում։ Ջուրն էլ պետք է լինի 800 գրամ, 1 կիլոգրամ ալյուրին 800 գրամ գոլ ջուր, ուրեմն 3 թեյի գթար շաքարավազ, եսի շաքարավազ, 3 թեյի գթար աղ, չեմ ասում, որ այդպես գթալը լավ լիքը լինի, մի քիչ թաքթված, և 3 թեյի գթար դրոշ, որ ճիշտ լինի, սիրելի հետևորդներ։ Հիմա մենք ջուրն ենք կշռելու, ջուրը պետք է գոլ ջուր լինի։ Ասեմ, որ այս տարան 40 գրամ է։ Հետը սարը ջուր լցնենք։ Լավ է 246 գրամ 246 գրամ ջուր, հիմա պետք է 800 միլիգրամ լինի։ Ես չի ասես տարբեր ցույց տալի, որ
սրոյի վրա չի կանգնում։ Մատիշտ է։ Չէ, ես կշերքը սխալ է ցույց տալիս։ Այսքան ջուրը դժվար 800 քանի գրամ լինի։ Ուրեմն մենք կշռենք տարայի։ Չեմ կշռի, աշկաչափով տարայի մեջ կլսնենք, ինքը միլիտր է տանում, միլիտրից մի քիչ պակաս։ Դրա համար ես կշռելով չեմ պատրաստում, որտեղ կշեռքը միշտ չի որ ճիշտ է ցույց տալի, մեզ խաբում է կշեռքը։ Ու մեր ասենք թխած որ շինա, ինչ-որ այա, ինչ-որ թխումը ճիշտ չի ստացվում։ Դրա համար ես նախընտրում եմ աչքաչափը։ Սկզբից ես կշռեցի ուրիշ ցույց տվեց, հետո կշռեցի ուրիշ ցույց տվեց, թե չի լինի։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, դե մի 800 գրամ ապրեք, բայց կարող է երբ մի քիչ շատ լինի, նախորոք պահում եք մոտերս։ Հիմա այս զանգվածը խառնում ենք իրար, ալյուրի։ Փոսիկ եք անում, ջուրը լցնում եք։ Շերեփով եմ խառնելու։ Մենք պետք է ստանանք փափուկ խմոր։ Այդ խմոր պետք է չստանանք, սիրելի հետևորդներ։ Դրա համար ջուրը զգուշությամբ պետք է լցնենք։ Ալյուրից էլ է կախված, որ ինչքան ջուր է ուզում, էդ էլ նշանակություն ունի։ Դրա համար պետք է գրամի վրա չհենվես, դու պետք է քո աչքաչափներն նայես, քո խմորի թույլությունը նայես։ Հլա պինտա, պես ջուր է ուզում։ Համարյա այդա քիչ մնաց, որ միլիտր ջուրը գնա։ Ինչքան կկարողանանք շերեփով կղունցենք։ Սեղանի վրա շուրջ ենք տալու, որտեղ ինքը շատ փափուկ խմոր է։ Ոնց որ մեր ուզածներ ստացանք։ Այս շերեփս քել է։ Ուժապետ, որ տրորես։ Այս հատես ցույց կտամ, ինչ փափուկությամբ խմոր է ստացվել։ Հիմա 800 գրամներ գնաց։ Ջուրը այստեղ տակը մնացել է 200 գրամ։ Սիրելի հետևորդներ, դե հիմա նայեք, տեսեք ինչ փափուկ խմոր է ստացվել։ Այս էս պետք է լինի, բուրի խմորը։
Հիմա մեր գթալը կմաքրենք, էլ մեզի պետք չի։ Խմորը արդեն ինչքան ջուր պետք է վերցրել է։ Հիմա ձեռներս ձեթուտում ենք, սենց կողքերանքը պետք է հավաքենք, սերի հետևորդներ, այս կողքերանքը, այսենց ձեռներս ձեթուտում ենք, որ շատ կպնի, այսենց հավաքում ենք, վրա ենք վերում, այսենց վրա ենք վերում, այսենց վրա ենք տանում, որ ասեմ շատ է կպնում, շատ է չի կպնի, սերի հետևորդներ, հիմա կծածկենք և կուղարկենք, որ հասունանա, 3 անգամ պետք է ինքը հասունանա, հիմա եթե ինչ-որ տաք տեղ ունեք կարող եք դնել, եթե չէ յոմակ ես ջեռուցը վառել եմ, 50 աստիճանի տակ է, բայց պիտի դնեմ 30 աստիճանի տակ, սրանք մոռացել եմ հանում, ես ավերնում կսպասենք, որ հասունանա սիրելիներս, հետո նորից կմիանանք։ Սիրելի հետևորդներ, արդեն ժամը լրացել է, տեսեք, ոնց է բարձրացել մեր խմորը, հիմա նորից ձեռներս ձեթոտում եմ ու եզրերով այսենց հավաքում ենք, որ եզրերը հավաքենք, սենց վրա ենք բերում, մի քիչ էլ կսեմ, որ չկպնի, այսպես վրա ենք բերում, տեսեք ինչ փափուկ խմոր է ստացվել, փուչիկներն էլ մեջը լիք, մի հատ էլ ենք դնում, մի ժամ բարձրանա, նորից նույն գործողությունը պետք է անենք, սիրելի հետևորդներ, արդեն 3-րդ անգամն է, որ հասունացել է, մի քիչ էլ ձեռս էլի ձեթոտ անեմ, որ հավաքենք իրար վրա, լավ ձեթոտ անեմ, լավ նստացնում ենք, տեսնում եք ինչքան փափուկ խմորա խաղում է, չհաշված փուչիկները, մաքրենք, կափարիչի լան կպել էլի բարձրացել, մաքրենք, դե դնենք նորից հասունանա, նորից կմիանա, սիրելի հետևորդներ, տեսեք ոնց է լցվել, այս իր 3-րդ անգամն է արդեն, հիմա սրանից հետո էլ չենք դնելու, մի 10 րոպե է հանգստանալու և թխելու ենք, նորից եզրերը հավաքում ենք, տեսնում եք ինչ թույլ, փափուկ, պղպջակներով լի խմորը, ասենք ես խմորի մեջ մի 3 ճաշի գտալ բուսայուղ է գնում, բայց բուսայուղը խմորի հետ չենք խառնում, սա ձեռների վրա ենք լցնում, այտենց աշխատում ենք,
Էլի խմորի վրա է գնում էլի սա։ Այս թավաքում ենք, կողքերանքը, այս մի կողքներ հավաքում ենք, թողնենք մի 10 րոպե մնա և սկսենք թխելը։ Սիրելի հետևորդներ, արդեն 10 րոպե լրացել է։ Հատ է ձեռս ձեթոտեմ։ Կողքերից հավաքենք ու լցնենք ալյուրի վրա։ Իրար վրա ենք բերում, շուտ ենք տալիս էց հավասարացնում ենք, ու բաժանում ենք մասերի տնակ զել, կանաչին ես որդից ծեր։ Երևի 4 մասի բաժանենք։ Մեկը մի քիչ փոքր, մեկը մի քիչ մեծ, ոչինչ նշանակություն չի։ Դատեր ենք պատրաստում, հավաքում ենք, ենք պատրաստում, դնում ենք մի կողմի վրա։ Դες դրեցինք, այս մյուս մասն էլ, Այնքան փափուկ է, բայց դες չի էլ կպնում։ Սարդանում ենք ստեղ։ Մի հատ շորով ծածկում ենք, մի քիչ հանգստանա, մի քիչ հեռու ենք դնում, որ ինքը փռվելու է։ Ուրեմն սիրելի հետևորդներ, ջեռոցը դրել եմ, պետք է տաքանա 300 աստիճանի տակ, իմս մինչև 300 աստիճան է ուժը։ Սա 10 րոպե է ընդամենը թխելու։ Թխելու ենք սետկի վրա, ու այս յուղաթղթի վրա, այսպես պետք է բացենք, քաշենք, այսպես սետկի վրա ենք դնելու, սիրելի հետևորդներ,
երկարությամբ ենք տնելու, ոնց ասեմ, եռանկյունի ենք տնելու։ Ասած եմ անում, որ կպնի։ Նատ էլ մեջտեղը անցք ենք անում, սենց անցք ենք անում։ Այսի դնում եմ մի կողմի վրա։ Հաջորդ եմ դնում։ Այսի ծկում ենք, բացում ենք, ինքը պետք է կպնի, որ հետ չգնա։ Այսպես որ պետք է մյուս երեսի վրա շուտա։ Սա դնում մի կողմի վրա, պես է տաքացել, աջիամուցը տաքացել է, ուրեմն այս առաջինը սերի հետևորդներ այսպես սետքի վրա դրած դնում ենք։ Բարձր աշճանի տակ։ Հաջորդին լավ կպել են կողմասի շորտ ամեն մյուսյանի վրա, բայց կպել էր արդեն։ Մնաց է մյուսը, հատս անգեսի թխի վրա կլի, էլ չկտրը։ Եղավ։ Այսպես բացում ենք։ Այսպես եղավ։ Սպասենք թխվելով իր հետևորդներ, ձեռքերս նորանում։ Ինչե որ պատրաստ լինի մյուս։ Ուրեմն սիրելի հետևորդներ, առաջի պուրին դուրս եկավ, տեսեք ինչ լավ է թխվել։ Բոլորը կթխվի, նոր կմիանանք սիրելիներս։ Սիրելի հետևորդներ ջան, մեր պուրիները թխվեց, տեսեք ինչ լավ է ստացվել սիրելիներս։ Ես էլ ծայրից մի կտոր կտրել, համ տեսել եմ, նայք տեսեք մեջը ինչքան փուչ-փուչ է, ցեղ չի էլի, իսկական պուրի, շատ համեղ,
Պուրի է ստացվել։ Սենց ուզում ես, որ առանց սիրելիներս շատ համով հաց է ստացվել։ Դե ինչ սիրելիներս, եթե ձեր դուր եկավ իմ բաղադրատոմսը, պուրիի, կարող եք դուք էլ պատրաստել սիրելիներս, պատրաստեք, տեսեք ձեր ոտ ինչպես է ստացվում, գրեք մեկնաբանություններով, ամենակարևորը մոռանում եմ հիշացնել, ովքեր առաջին անգամ են դիտում իմ ալիք, խնդրում եմ բաժանորդագրվել, լայքել, չմոռանալ զանգակ կոճակը։ Եթե հնարավոր է գրվեք մեկնաբանություններով, սրտիկներ դրեք սիրելիներս, ես տեսնում եմ, որ նայում եք, շատերը նայում են, բայց չեն բաժանորդագրվում։ Մի վայրկյան է տևում բաժանորդագրվելը սիրելիներս, դե ինչ ասեմ, ուրիշ էլ ինչ ասեմ, շատ շնորհակալ եմ բոլորիցդ, գերազանց մեկնաբանությունների համար, սիրելիներս, շատ շնորհակալ եմ, ես ձեզ շատ սիրում եմ, կհանդիպենք հաջորդ հոլովակին, ստեսություն ձեզ։